Հրաձիգ Լիլիթ Մկրտչյանը Երևանում անցկացվող Եվրոպայի առաջնության չեմպիոն, Գոհար Հարությունյանը փոխչեմպիոն։ Հայաստանի ներկայացուցիչներն առաջին մեդալներն են նվաճում Երևանում անցկացվող գնդակային հրաձգության Եվրոպայի առաջնությունում։ Հայաստանի հավաքականի անդամ Լիլիթ Մկրտչյանը կարիերայում չորրորդ անգամ է հռչակվում Եվրոպայի չեմպիոն՝ շարժվող թիրախ նորմալ վազք մարզաձևի կանանց պայքարում, դառնալով ոսկե մեդալակիր։ Եզրափակչում համառ պայքարում Մկրտչյանը 8-6 հաշվով առավելության հասավ Հայաստանի մյուս ներկայացուցիչ Գոհար Հարությունյանի նկատմամբ։ Բրոնզե մեդալակիր է դարձել Ուկրաինայի ներկայացուցիչը։ Այս մեդալը միշտ հիշվելու է, քանի որ ես այսօր արեցի այն, ինչը տարիներով երազել եմ։ Շատ հպարտ եմ, որ պատվո հարթակին Հայաստանի երկու ներկայացուցիչներով էինք լինելու։ Նախքան եզրափակիչը Գոհարին ասացի, որ ոսկե մեդալի համար պետք է միասին պայքարենք, և մենք արեցինք դա։ Գոհարը շատ ուժեղ մարզիկ է, նրան պարտվելն էլ է պատիվ, իսկ հաղթելը կրկնակի պատիվ է։ Քո հայրենիքում Եվրոպայի չեմպիոն դառնալիս բոլորովին այլ զգացողություններ ես ունենում։ Սա մեզ շատ օգնեց հաղթանակից հետո, նշել է Լիլիթ Մկրտչյանը։